բար կորը worthum սուրբոքում ամեն։ Մի քանի օր եր առաջ երբ որ աղոթք եանում եւ եկեղեցու եկ նյութը նյութերը կարդացի դեր աստվածը ինքը է խոսեց եւ երբ որ լեոն եղբայրը ասեց որ այսօր ես քարոզեմ մտածում եի այդ ինչ որ խոսելա դա քարոզեմ թե այսօր ոը նյութը կարդամ եկեղեցու առավոտյան աղոթքի ժամանակ երբ որ եթե սորվա նյութը կարդում եի, տեսա որ այդ նույնյութը, որի միջոցով Տեր Աստվածը դա էս խոսել ընեն, այսօրվա նյութի մեջ էլ կա, սակայն ուրիշ ավետարան էր այն ժամանակ, այսօրэл այդ նույն պատմությունը մեկ ուրիշ ավետարանի մեջ էր, անթամալույծի բժշկության պատմությունը։ Ինչև է, եկեք կարթան մի քանի հատվածներ այսօրվա եկեղեցու ճաշուն ծերծվածներից, բոլորը չեն կարթա, այդ ընթերցանից մի քանի հատվածներ կկարդանք եւ Դասն ենք ի՞նչա ուզում Տեր Ստերիսուսը այսօր մեզ այդ խոսել։ Նմ առաջ հատվածը որ պետք է կարդանք Մատթեոսի ավետարանի 8-րդ գլխի 18-ից 22 դներն են։ Մատթեոսի ավետարան 8 18 22։ Փառք որդուն Սուրբոքում ամեն։ Երբ Հիսուսը տեսավ այս շուրջը հավաքված մեծ բազմությունը հրամայեց մյուս կողմն անցնել։ Եվ մի դպիր մոտեցավ նրան եւ ասաց. Վարթափետ, ես քո հետ եවිծ կգամ ուրել, որ գնաս։ Հիսուսը նրան ասաց. Աղվեսները որջեր ունեն եւ երկնքի թռչունները լույներ, բայց մարդու ոգին գլուխը դնելու տեղ չունի։ Եվ նրա աշակերտներից մեկ ուրիշը նրան ասաց. Տեր, ցույց տուր ինձ, որ ի՞նչ գնամ իմ հորը <th>։ Իսկ Հիսուսը ասաց նրան. Ինչ հետևիր։ Եվ թող մերելները ցավեն իրենց մերելներին։ <coughs> Առաջի հատվածը որ կարդացինք, սա էր, բոլորի շտ, է բոլորի հայտնի հատվածը, բայց տեսնենք ինչ ասում Տեր Հիսուսը այսօր մեզ։ Շատ բազմություններ էին հավաքվել Հիսուսի շուրջը, եւ ընդհանրապես, երբ որ դուրս էր գալիս, Հիսուսը եւ Քայլո մեր շատերն էին հավաքվում, որովհետեւ բոլորի որ նայությունները լսում էր խորորդ էր տալիս բժշկում էր հիվանդությունները մի խոսքով Հիսուսի կարիքը ունային մարդիկ եւ այսպես Իրանից ծեր էր բխում լույս էր բխում մարդիկ մարսկանց հոգիները ցկում էր դեպի մերter Աստվածը դեպիter Հիսուսը Հիմա մի դպիր մոտ է ցավնա եւ ասում է Վարդապետ ես քո հետ եවිծ կգամ ուրել որ գնաս Ինչ լավ ցանկություն, չե՞ Ասまあ ուրըլ որ գնաց կո հետևից կգամ եւ ես ասողը դպիր էր, այսինքն Աստծո խոսքին ճանոթ մեկներ, Աստծո խոսքը megenաբանող մեկն մեկներ։ Եվ նա Հիսուսին դիմում է շատ ծիրալի տոնով վարթապետ, այսինքն ուսուցիչ, այսինքն արդեն ինքը իրեն համարում է Հիսուսի աշակերտ իրա իրամդքի իրամ, մեջ։ Հիսուսի պատասխանը զարմանալի է մեզ համար մարգարեները որ, չե, որ չեր որ չեր ունեն երկնքի թրջունները բույներ, բայց մարթու աթին գլուխը դնելու տեղ չունի։ Ինչա Հիսուսը էսպես պատասխանում, որտեղ Հիսուսը ո՞չ գայլ լսում էր մարթնից խոսքեր, այլև նայում էր մարթնից ներսը ինչ կա։ Դա գիտեր ինչ նպատակներ ունի այս մարթը, երբ որ ուզում ա իրան հետեւի։ Եթե կո նպատակը ասում ա Հիսուսը այս մարթուն եւ մեր կո նպատակը այս երկրի վրա լավ թուն ունենալ, տեղ ունենալ, լավ աշտոն կոճում ունենալ նա, ուրեմն ինձնից զատու չես կարաստանաս, ասում է Հիսուսը։ Եվ եթե այս նպատակով ես հետևում, ուրեմն նույնիսկ աղվեսները, թռչունները շատ ավելի լավ վիճակում կարող ալինեն քանstedու, որոնք իրանք ворչերն որ ունեն, իրանք քույներն ունեն եւ այլն եւ այլն։ Ոස් Այսքանիվ որ Հիսուսը նայམ་նայ մարտուներսի մեջ, դե ինչա կատարում մարտու սրտի մեջ, մարտու հոգու մեջ, Հիսուսը ավելի խոր բաներ ասում, քան այս առաջի բանը, որ մենք լսեցինք։ Եսայի մարգարեության 66-րդ գլխի նամը կզում եմ, ասպէսի մի բան ասում Տեր Աստուածը Եսայի Մարքարեի միջոցով։ Իսպէս է ասում Տերը. Երկինքն իմա <th>որն է եւ երկիրը իմ ցանկերի պատван դանը։ Որտեղ է այն տունը, որ շինում եք ինձ համար։ Եվ որտեղ է ինձ իմ հանգստավայրը։ Քանի որ այդ բոլորը իմ ձեռքն արած եւ այդ բոլորը եղան ասում է Տերը։ Բայց աս մարդուն պիտի նայեմ, ով ահքատ է եւ կոտրած հոգի է։ Ո՞ք ունի եւ ցողում է իմ խոսքից։ Ես այի Մարկարեի միջոցով Տեր Աստվածը ասում է նույն բանը։ Երկրի վրա եստեղ չունեմ, ասում է Տեր Աստվածը։ Ամբողջ դիեզերքը ես եմ ստեղծել, ամբողջ երկիրը ես եմ ստեղծել։ Ի՞նչ տուն եք ցարքում ինձ համար, որ ես գամ այդտեղ բնակվեմ։ Ո՞նց կարող է այսպիսի բան լինի։ Նույնը ասում էր սրանից շատ ավելի տարիներ առաջ Սողոմոն իմաստունը, երբ որ տաճարը սարկեց, Աստծո համար տուն սարկեց, Եվ տաճարը լցված աստծո ներկայությամբ եւ Սուրբ Հոգու միջոցով տրված իմաստությամբ Սողոմոն արքան ասում էր որ երկինքների երկիրը քեզ չի բավարարում որ բնակվես ամբողջ դեր երկրը դու ո՞նց կպիտի գասես բանի մեջ բնակվես այս իմ Սարկաստան մեջ բնակվես Ա այո հասկանում էին հավատացյալները որ Տեր Աստվածը ոչ մի տեղ չի կարաբնակվի որտեղ ոչ մի ան չի կարա բարփակի Տեր Աստծուն սակայն այս նույն աստվածը ասում է ես Խոնար կոտրած սիրտ ունեցող մարդկանց մեջ պիտք եմ եւ բնակվում։ Հետաքրքիր է, որ Տեր Աստվածը, որին ոչ որ մի բան չի կարող պարփակի, ասումა, որ ես գալուեմ եւ բնակվում խոնար մարդկանց մեջ, հեզ մարդկանց մեջ, կոտրած սիրտ ունեցող մարդկանց մեջ։ Եվ հիմա այս բաները, որ կարդացինք այս դպրի խնդրման էլի ընտրանքը որ կարծածին այս տեսանկյունից երբ որ նայում ենք ի՞նչ է ասում Հիսուսը Հիսուսն ասումა որ ես կոմեջ չեմ կարագամ բնակվում որովհետև աղվեսները որ չեր ունեն երկընքի թռչունները բույներ բայց մարդու ворթին գլուխը դնելու տեղ չունի եթե կոմեջ Քո սրտի մեջ ապրում են աղվեսներ, երկընքի թրջուններ։ Եթե որ դու կանչես Հիսուսին, ինքը Տերաստծուն, ինքը չի կարող գա եւ քո մեջ բնակվի, գլուխ դնելու տեղ չունի։ Ինչի մասներ խոսքը, ինչ աղվեսը։ Լավ գիտենք ինչ աղվեսը, չէ՞, խորամանկություն, կեղծավորություն, ստա խոսություն։ Եթե մեր մեջ այդպիսի բաներ կան, երկընքի թրջուններն էլ, սրանք divain gagarparnera mtkernen vor yerknkita gheroq espes patatvumen artkans mej yete mer mitk es ashkarayin a divain a mer imastutyuny yerkrayin a yev mer srti mej bnakvuma khoramankutyuny stakhosutyuny hishachharutyuny yev aylin kam hayeren asats shustriyutyuny hisusy geluq dneru tegh chuni mer mej yev es dpira aspesi sirt uner yev hisusy nayem es srtin Եվ ուրամա հասկանում եմ, որ այս մարտը ինքնակոչ հետևորդ է։ Ինքը Իրան համոզելա, որ ինքը լավ քրիստոնյա կառադառնա, լավ Քրիստոսի հետևորդ կառադառնա, բայց Հիսուսը տեսնում էր նրա խորամանկ և խապհեպա սիրտը, կեղծավոր սիրտը եւ կեղծավոր խոսքերը։ Գեփտացիների գրքում տասներեք 30 աշրբսի միeta քրկիջ բանկա քանան պետք է տեսնի այդ ախտը եթե դղամարծուկ ամ կնոջ գլխին կամ ծնոտի ախտ լինի քանան պետք է տեսնի այդ ախտը եւ եթե մաշկի մեջ կորացած երևա եւ դրա մեջ բարակ դեղին մազ լինի այդ դեպքում քանան դրան թող անմաքուր հայտարարի դա գոնջությունը եւ գլխի կամ ծնոտի բորոցությունը Մենք գիտենք, որ borotutjuna ծաներ հիվանդությունը, ծաներ հիվանդությունը եւ մենք գիտենք նաեւ որ borotutjuna ուղի խամեմատականն է, թե առաքյալները, թե սրբերը միշտ օգտագործել են այս ողքեվոր borotutyan, այսինքն մեղքերով լեցուն սրտի մասին։ Այստեղ դեղին մազ, մազի մասին մազի ախոսքը, որ կարդացինք, այդ borotutyan մեջ դեղին մազ լինի եւ հայերը մկնում են որ դեղին մազը Հա հենց աղավեսի հատկությունն է, այսինքն խորամանկությունը, կեղծավորությունը եւ այլն։ Շատ հնարավոր է որ մենք, որպես քրիստոնյաներ, հոգեւոր borot ենք, մեզ աղավեսիպես ենք բախում, փոխանակ ուրեմն ճշմարիտ ճեվով կանգնենք Աստծո առաջ։ Պետք չէ մեր կեղծավորությունը ոչ մեկին, պետք չի մեր ստախոսությունը։ Աստված ծ Ferté քննող Աստված, Աստված ամեն բան գիտի։ Մենք չենք, մենք կարող ենք մարդկանց խաբենք իբր թե Քրիստոսի հետ հետեւորդ ենք։ Վարդապետ ասենք Հիսուսին ինչ հիսուս ասում ես քո սրտի մեջ գլուխը դնելու տեղ չունեմ քոտերը ողորմի բոլորիս հաջորդ հատվածը որ կարդում ենք նույն մաթեոսի ավետարանի ուրեմն 9-րդ գլխի 1-ից 8-րդ տներն են եւ նա նաւը մտնելով տեսավ մյուս քո Անցավ մյուս կողմը եւ եկավ ի քաղաքը եւ ահա նրա մոտ Բերին մի անթամալույծ մահճի մեջ ապրած եւ Հիսուսը նրանց հավատը տեսնելով անթամալույծին ասեց Խաջալերվիր ворթյակ քո մեղքերը ներված են քես։ եւ ահա դպիններից ոմանք իրենց մեջ ասացին այս մարդը հայույցն է անում եւ Հիսուսը նրանց խորհուրդներն իմանալով ասաց Ինչու եք ճարបាន խորում ձեր սրտերում ո՞րն է ավելի հեշտ ասել քո մեղքերը ներված են քես թե ասել ելիր եւ քայլիր։ Բայց որpiece իմանակ, որ մարդու որթին իշխանություն ունի երկրի վրա բեղկերի թողություն տալու, անթամալույծին ասաց. «Վեր կաց, վերցում աիջոտ եւ տունդ գնա»։ Եւ նա ելավ եւ իր տունը գնաց։ Երբ բազմությունը սատեսավ, զարմացավ եւ փառավորեց Աստծուն, որ մարդկանց այսպիսի իշխանություն է տվել։ Մեկ ուրիշ ավետարանի մեջ հիշում ենք այս Մարկոսի, Ղուկասի ավետարանի մեջ մի քիչ մանրամասներ կա այստեղ որ 4 հոգի են վերում, էս մարդուն տեսնում են բազմություններ, չեն կարողանում մտնել այդ տանը, որտեղ Հիսուսը նստած սովորեցնում էր, ի՞նչ են անում։ Բարձանում են տանիք, տանիքը քանդում են եւ ըստ էս իջացնում են Հիսուսի word-երի մոտ։ Հենց այստեղ է որ ասում է Հիսուսը նրանց հավատը տեսնելով, այսինքն էս մարդկանց էլ ես 4 հոգու որ վերացին եւ իջացրեցին Հիսուսի word-երի մոտ, ասում է բանա, քո մեղքերը քեզ ներված են, որթյակ։ Այս մարտիկ, այս 4 հոգին, 4 անկերները, այս մարտու անկերները բਾਰੇ կամները, ծառոթները, չգիտեն Կավետանացիի մանրամասնում, ամեն դեպքում մարտիկ էին, որոնք կարեկցում էին Սիվանդին, բերեցին Հիսուսի մոտ։ Եվ տեսնելով, որ բազմությունը շատ է, չեն կարող մոտենալ, հասկացան, որ իրենց իրենց հարազատը, իրենց ծանոթը, իրենց ընկերը չի բուժվի, որտեվ չեն կարող մոտենալ ուրեմն Հիսուսին։ Շատ աճ։ Այո, եւ Հիսուսը, ուրեմն, երբ որի իջածրեցին, ասում են նրանց հավատը տեսնելով, ասած կոմեղքերը քեզ ներված են։ Այս մարդիկ, վերելել այն Հիսուսին, որըսի բժշկվի իդենց ընկերը, բայց Հիսուսը ասում է, կոմեղքերը քեզ ներված են քաջալերվի ворթյակին։ Ինչի համար։ Այս դեպքում հաստատ մենք գիտենք, որ այս հիվանդությունը իր այդ մարդու մեղքերի պատճառով է այս ամ탈ույս լինելը որտեւ Հիսուսն է ասում դրա 말미암아 հաստատ ասում ենք այսինքն Հիսուսը հիվանդությունը բուժելուց առաջ հիվանդության պատճառն է բուժում հիվանդության արմատն է բուժում այսինքն մեղքերը այս մարդու մեր կյանքում էլ գիտեք շատ հաճախ չենք կարողանում մտնել Հիսուսին որովհետեւ բազմությունները շատ են աղմուկը շատ է տարբեր Եսպես խոշնդոտներ կան մեզ Հիսուսին մոտենալու։ Մենք տեսնում ենք մեր երիտասարդներին, որ առავատվանց երիկուն հեռախոսների մեջ են, համբյուտերների մեջ են։ Մենք մեծահասակները սառավատվանց երիկուն հեռուստացույցի մեջ են կամ դուրս են գալիս փողոցներում կանգնում են ՊՊ պզում են։ Մի խոսքով, ինչ որ անդադ աղմուկ կա մեր շուրջ, անդադ աղմուկ կա, իսկ Հիսուսը սովոր է, երբ որ Մարտը այս աղմուկից ազատ գալիս է եւ իր սրտի մեջ մտքի մեջ ոչ մի ուրիշ տարբերespèce խայժամուժ բան չկա։ Հիմա այս մարտիկ եւ շատ հաճախ ուրեմն նույնիսկ այդ դեպքերում ո՞նց անենք, որ մեր բարեկամը, մեր ցանոթը, մեր հարազատը, այն մարտքում համար մենք հոգս ենք անում մոտենա Հիսուսին։ Այս 4 օկու նոման պիտի վարվենք։ Պետքա մենք վերենք իրան Հիսուսին։ Սա կարողա լինի առաջի հերթին աղօթքի միջոցովը, որ այդ մարտքում աղօթք անենք սակարա լինի ավետարանը խոսալու միջոցով այդ մարտում մի խոսքով եկեղեցի առաջնորդելու եւ այլն հիսուսին բերենք ամենակարևորը սա է եւ այդ ժամանակ ուրեմն հիսուսը բայց երբ որ բերենք հիսուսին պետքա այդ մարտի իմանա որ հիսուսը առաջին հա մեծ այդ մարտու այդ մեր հարազատի մեր ծանոթի մեղքերնա ուզումների ուզումա իր սրտի մեջ մնակվի եւ մենք պետքա խափենք մարդկանց ոնց որ այսօր շատերը խափում են այս դպիրիպես ասում են Հիսուսին հավ, հավատալ շատ լավ կլունի գործերըդ լավ կլունի բանը այսպեսի -մա, մարդկանց մեջ Հիսուսը գلول դնելու տեղ չունի մենք պետքա ասենք որ Տեր Աստվածը փրկիչա պրգի փկիչ ինքա փրկում ավ մեզ մեր, մեր դժբախտություններից հոգևոր եւ մարմնավոր եթե պետքա եթե դա օգուտա մեզ մենք պետքա վստահենք Քրիստոսին այսօր այդ Կաթողիկոսի խոսքը որ կարդացվեց այստեղից, տեսնում ենք մարդը զարմանում է, չէ՞, բայց հետո ասում այո, աստված մեզ բոլորիցս իմաստուն է եւ բարի է։ Եթե ինքը էսպես է ցույց տվել, ուրեմն մի նպատակ կա, մի բարի նպատակ կա, էս մարդու օգուտի համար ասա։ Ահա եթե մենք ենք անդամալույս դարը մեր մեղքերի պատճառով եւ չենք կարողանում մոտենալ Հիսուսին, Անթամալույծը գիտեքի՞ չա։ Չի կարողանում շարժվելի, չի կարողանում ոչ իմանանի։ Այսօր էլ կան անթամալույծներ, ամբժշկելի հիվանդներ, բայց գիտենք որ հաշկ լինում այսօրն էլ ալինում եւ մարդիկ ուժվում են։ Բայց բժշկությունը անզորա։ Հələ որ այդ հիվանդության դեմ բան չկա։ Մարդիկ անթամալույծ ամբողջ քյանքները ապարկում են եւ եսպես պարկած մնում են։ Շատ հաճախ ինձ հոգինել եսպեսի անթամալույծ վիճակումա, չի կարողանում գործի չի կարողանում մոտենալ Հիսուսին, չի կարողանում ուրեմն հոգեվոր իր այս մեղքերից ազատվել։ Ինչը, ինչ անենք։ Խնդրենք մարդկանց ողաղոթեն մեզ համար։ Մեկ հոգի, երկու հոգի, չորս հոգի, եթե կան։ Եթե մարդիկ կան, որոնք հոգս ենանում քո համար, կարող ես խնդրել, որpիսի աղոթեն եւ Տեր Աստվածը կասի այս խոսքը, նույն խոսքը, որ ասեց այս մարդուն, Որթյակ։ Խաճալերվիր կոմերկերը ներված են քես։ Ահա։ Մեր աղոթքի միջոցով, մես համար աղոթքի միջոցով, եթե մարսել չունենք, երկընքի սրբերին կարող ենք խնդրել, որ աղոթեն մես համար։ Կան սրբեր, որոնք Ձեր սրտին շատ հարազատ են։ Ամեն մեկս ունի։ Կարող եք Ձեր անվան սուրբին աղոթել։ Տիրամորը, որ միշտ պատրաստ է լսելում մես եւ աղոթք անելու Հիսուսինoverline խոսելու աննեմպեսի սրբեր որ շատ հարազատ են։ Օրինակ ես ունեմ մի այսպես բոլոր սրբերը հարազատ են ումես, բայց սրբեր կան, որ այսպես մի տեսակ ոնց որ քո սիրտը կապնի էլի այդ այդ բանին, այդ մարտուն։ Նրանց կարող է սաղ խնդրել, որpiece աղօթեն քո համար։ Ուրաման միշտ մարտիկ կան, որոնք աղօթեն։ Մենք ամեն մեկս հեշտակ ունենք մեր հետ կծված այսպես ասած Գոցումա պահապան հրեշտակ։ Եամեր պահապան հրեշտակը ամեն բան աշխատում է անի, որ մեզ մեղքի մեջ չգցի։ Տեւելներ գիտեք, մեզ շուրջը պատտվում են, ինչպես ասումա Պետրոս Առաքյալը, որբիսի տնանում են կարում կուլտան, արյուցիպես բռնչացող արյուցիպես պատտվում է Սատանան մեր կողքը։ Եվ մեր պահապան հրեշտակին կարող ենք խնդրել, որ աղօթք খানি բարեխոսական աղօթք খানি։ Մի խոսքով, մենք օկնականներ ունենք, թե՛ս երկրի վրա, թե՛ երկընքում։ Միայն թե պետքա դիմենք եւ ուրեմն բան չանենք։ Եվ ես անթամալույց վիճակը, մեղքերով լեցուն վիճակը գալիսա, որտերից է գալիս։ Գալիսա հպարտությունից, հպարտությունից եւ ամբարտավանությունից։ Մեր ժողովուրդը շատ ամբարտավան ժողովուրդ է։ Մենք պետքա խոստովանենք մեր ամբարտավանությունը։ Եթե չխոստովանենք, չեն կարաբժշկենք։ Մենք բոլորին վերևից ենք նայում։ Թուրքերը ոչխար են, ռուսները սոխ են, ամերիկացիք ապուշ են։ Լսե՞լ եք այս խոսակցությունները, երբ որ հայը ծնվեց, յевրեիը լացեց։ Չէ՞ք լսելս խոսակցութի։ ես, ես շատ շատ եմ լսել։ Սա մեր ամբարտավանությունն է։ Ապուշ ամերիկացիների երկիրը, նայեք, մեր հանճարեղ ղայերի երկիրը։ Ո՞նք բան չեմ ուզում դեզ ասեմ։ Ասման հռեանները կեղտոտ ժողովուրդ են, խի որտեվ իրար աջակցային անեն, իրար օգնում են։ Ուրեմն որ մենք իրար աթում ենք, նախանձում ենք, լավ ժողովուրդ ենք։ Հрьяները, որ իրար օգնում են, ված ժողովուրդ են, կեղտոտ են։ Շատ զարմանալի բան ունենք, գաղափարներ մենք ունենք։ Այս մեղքը, այս ամբարտավանությունը, այս հիմարացելը։ Անթամալույծ է սարկել։ Չեն կարողանում հոգևոր աճ ունենանք։ Եվ սատանան ամեն ինչ անումա, որ մենք հappart մնանք, ամբարտավան մնանք։ Գիտե՞ք কি։ Ո՞նց ենք հպարտության պատճառով անցել երկընքից, աստծո ներկայությունից։ Ուզում եմ ասել հպարտացնի, որ մենք ընկնենք։ Որ Աստված հպարտների մեջ չի բնակվում, չէ՞։ Աստված բնակվում է խոնար, կոտրած, ես ծիտունեցողների մեջ։ Դրա համար Սատանան ամեն ինչանում է, որ Աստված գլուխ ունենա դնելու մեր սրտի մեջ, որ մենք հպարտ լինենք, ամբարտավանությունով լեցուն լինենք, մեզնից գոհ լինենք։ Եվ այլն։ Եվ հաջողվելա ցավոք սրտի։ Մենք տեսնում ենք թե մեր ազգի վիճակը դարերի ընթացքում թե այսօր քան չի փոխվել։ Բայց ցավոք սրտի մեր քրիստոնյաներից մեջ էս ամբարտավանությունն ու հպարտությունը։ Շատ ցավալի բաներ է սա։ Եվ մեզ դարձնում է հոգևոր անդամալույծ։ Մի ուրիշ անդամալույծի պատմությունն էլ կարդանք։ մaik ուրիշ մտեցում տեսնենք Ծաղրած Հովանեսի ավետարանում դեսպատմությունը Հովանեսի ավետարան 5-րդ գլխում 1:14 Հինս հետո հрьяաների տոններ եւ Հիսուսը Երուսաղեմ ելավ։ Եւ Երուսաղեմում ոչխարների շուկայի մոտ մի ավազան կար, որ եբրայերեն Բեթեսդա էր կոչվում, որ 5 սրահում էր։ Դրանց մեջ անկարող մարդկանց մեծ բազմություն կար՝ բարգած, ու իրեր, կաղեր, գոսացածներ, որ ջրի շarjմանն էին սպասում, որովհետեւ մի հրեշտակ ժամանակ առ ժամանակ իջնում էր ավազանի մեջ եւ ջրերը խառնում։ Ձեր այն շարժումից հետո ով առաջինը մեջը մտներ, բուժվում էր այնախտից, որի ստարապում էր։ Եվ այնտեղ մի մարդ կա, որ 38 տարուց ի վեր տկարություն ուներ։ Հիսուսը երբ տեսավ նրան, որ անկած բարկացրեր, իմացավ, որ երկար ժամանակ է ինչ այդ վիճակում է, ասաց նրան. «Կամենում ես առողջնել»։ Հիվան մարդը պատասխանեց նրան. «Տեր, ոչ մեկը չունեմ, որ երբ ջրերը խառնվում են, ինձ աوازանի մեջ իջեցնի»։ Եվ մինչև ես կամ մեկ ուրիշ ինձանից առաջ իշնում է մեջը Հիսուսը նրան ասաց. «Վեր կաց անկողինդ, վերծրու եւ քայլիր» եւ մարդն իսկույն առողջացավ, իր անկողինը վերծրեց եւ քայլեց եւ այդ օրը շապատ էր Սա մեկ ուրիշ պատմությունն է։ Մեկ ուրիշ անհավալիծի պատմությունն է, որը ոչ մեկը չունի։ Տեսեք, ն առաջի անհավալիծը 4 ընկեր ուներ, չէ՞, բերեցին Հիսուսի մոտ Հիսուսը մեղքերը ներեց եւ հետո բժշկեց։ Մարթը վերկացավ գնաց բոլորը փառավորեցին աստծուն։ Սա 38 տարի միայնակ մնացած էր։ Ոչ մեկը չուներ։ Հիսուսն ասում ես բժշկուես։ Асմա մեկը չկա որ ինձ ոգնի միշտ ինձանից առաջ մեկը մտնում է բժ, բժշկվում է 38 տարի։ Այս մարթը ոչ մեկը չուներ որ իրան ոգնի իրան գցի ջրի մեջ սենս մարդկանց հիսուս անձամբ է գալիս։ Աստված երբեք իր ստեղծագործությանը մենակ չի թողուն։ Եթե մարդ կա որ մտածում է ինքը ունի մտերիմ չունի, բարեկամ չունի, սա ֆերնել իրանից զզվում են, չեն աղոթում, կանչի Հիսուսին, անձամբ Հիսուսին, ինքը կգա, ինքը միշտ պատրաստ է։ Եկել էր որովհետև 38 տարի ոչ մեկ էս մարդու կողքը չեր գਾਇնել։ Միակը որ պետք է կանգներ Հիսուսն է։ Ահա եկավ եւ ասما ուժում է բժշկվեց։ Սайը դեպատում է իրա դժվար վիճակը, որ մակ մեկը չկա որ ու իրան օգնի։ Սրանից հետո Հիսուսը նրան գտավ տաճարում ու ասաց. «Ահա բժշկվեցիր, այլևս մեղքի գործիր, որը լավնի վատ բան չփտայի քես»։ Սա այլ ፓստորեն մեղքերի պատճառով էր այս վիճակում ընկել։ Այնտեղ ասում է կոմերղքերը քեզ ներված են, ասྟեղ ասում է այլ մեղք չգործես, որ ավելի վատ վիճակի մեջ չգնես։ Երկուսն էլ իրենց մեղքերի պատճառով էին, ուրեմն անթամալույս լ առել եւ երկուսի պատճառը բուժելով մեղքերը ներելով Տերիսուսը, ուրեմն բժշկաց նաեւ իրաց մարմինն։ Եվ ահա, այս մարդուն, երկրորդ այս անթամալույծին, որը 38 տարի չէր կարողանում, ուրեմն մեկը ճուներ, որ օկներ իրեն։ Հիսուս անձամբ եկավ երբեջյշկես եւ նորից падգամա տալիս, ասում է՝ «Մեղք չգործես»։ Ինչա մեղքը, իրերի քույրեր եւ եղբայրներ։ Մեղքը, ցուն մեղքը աստծուն աննազանդ լինելն է, աստծուն չլսելը։ Ցանկացած մի բան, որբիս իմանանք մեղքա թե չէ, պետքանայինք Աստված, ես որ ուզում եմ անեմ, Աստվածը Աrkhenel-նա թե քույլա տալիս, կամ որ չեմ ուզում անեմ, բաներ կա որ Աստված ասում է՝ արա, բայց ես չեմ ուզում անեմ։ Եթե չեմ ուզում անեմ եւ չեմ անում, ուրեմն մեղք կա։ Ինչի՞ է մեղք, որովհետեւ Աստծո խոսքին հակառակ է։ Կամ եթե Աստված ասել է՝ մի արա, բայց ես անում եմ, ուզում եմ անեմ կամ անում եմ, էլի մեղք կա, ոչ թե նրա համար այդ գործը որ արեցի կամ չ, այլ մեղք կա, որովհետեւ Աստծո խոսքին հակառակ է։ Այսինքն որ պեսի հասկանանք մեղքը թե, մեղ չէ՞, պետք է Աստծո խոսքը ի Պետք է իմանանք, Աստված ուզում է, որ ես անեմ դա, թե չանեմ։ Եթե արեցիր, եթե աստ, Աստված դեմ էր արեցիր, մեղքես գործում։ Կամ Աստված կողմ էր եւ դու չարեցիր, չա ելի մեղքես գործում։ Բուն մեղքը Աստծո խոսքին աննազանդ լինելն է։ Բուն մեղքը աննազանդությունն է, ինչպես Ադամը չլսեց Աստծո խոսքը եւ այդ մեղքը գործեց։ Ոչ թե ուտելներ մեղք, այլ Աստծո խոսքին աննազանդ լինելն է։ Աստված ասել էր՝ «Չուտես, ինքը կերավ» հակառակ բան արեց դրա համար մեղք էր է հա հիմա ինչիա մեղք գործում էս անཐամալից ինչիա մեղք գործում մենք ինչ ենք մեղք գործում ինչ ենք աստծո խոսքին աննազանդ որտեւ հպարտ ենք հպարտ ենք չենք խոնարհվում մենք մտածում ենք շատեր էս որ մենք աստծուց խելոք ենք Աստված ասա մի արա, ված կլնի, ես ասում չէ, անեմ լավ կլնի, որտեվ էս ինչ մարդ ես լավ եղա։ Մենք հպարտ ենք, չենք ուզում ասս արջև խոնարվենք։ Դա համար էլ աստուն աննազանդ ենք։ Եվ ցույցը հպարտությունն է։ Եվ հպարտ ենք, եւ հպարտ հպարտ ման են գալիս մեզանից գող։ Եվ այլն։ Եվ աստված տեղ չունի մեր մեջ մնակվելու եւ մենք հոգեւոր անդամալույսներ ենք։ Երեք յայտասարդացի ժամանակ քննում էինք մահացու մեղքերը, ոչ մահացու մեղքերը։ Մեկը հարց տվեց եւ ասեցի, որ ես գիտեմ, որ դու բոլոր պատվիրանները չես ողանում մաստծո։ Ու ասի որտեղից գիտեմ։ Ես አልչեմ ողանու, ես ես, ես አልչեմ ողանու նախեվ առաջ Հիսուս աստվածային բոլոր ասասները որ անեք ասեք որ մենք անպիտան ծառաներ ենք որովհետև առել ենք այն են, ինչ որ պարտավոր էինք անել հիմա ամեն մեկս թող իրան հարստա մենք Հիսուսի բոլոր ասասները արել ենք անում ենք Հիսուսի բոլոր պարտվիրանները պահում ենք եթե պահում ենք հպարտանալու բան չունենք արել ենք այն ինչ որ պարտավոր էինք անել Չէ։ Բայց մենք չարած արդեն հապարտենք։ Քեսնել չեն կարᱮ, 10-րդ মাসնալ չեն կարᱮ, բայց մենք մեզ սրբերի տեղ ենք դրել, հոբարթ հպարտման են գալիս։ Մարտա մի հատ իրան դրախտում տեղադ պատրաստել։ Հիսուսն ասում է, ես կգամ գնամ Ձեր համար ծեղ կպատրաստեմ, մենք մեր մդքում արդեն պատրաստել ենք։ Չգիտենք Հիսուսը պատրաստելա թե չէ, բայց մենք պատրաստել ենք։ Եվ արխային փրփրում ենք։ Հիմա ես word-is գիտեմ, որ չեն կարե մեծ երկրին նայելով ոչ ոքի դեմ ոչ ոքի կանքը ես չգիտեմ ոչ ոքի ներքին սենյակներում ես չեմ ապրում նա եմ եմ, ես նայում եմ այս մեր երկիրը ինչ վիճակում է եւ հասկանում եմ որ այսօր մեր քրիստոնյաներս մենք բոլոր քրիստոնյաները չեն կարողանում ավ եւ լույս դնել են այս աշխարհի մեջ չեն կարողանում նայեք աշխարհը եւ տեսեք ինչ վիճակա եկեղեցին վերջ այն ուրիշ ապածույցներ խոսքեր բաներ պետք չէ Մենք անթամալույսներ ենք։ Եվ ես անթամալույծին բերկություն կա Հիսուսի մոտ ել, Հիսուսի մոտ ընթരാջ գնալ կամ Հիսուսին կանչել ինքան ժամ կգա։ Ինքը խոնարա, «Ի՞նչ առավարում ներաղօթքները։ Գալուᱭա եւ մեր մեղքերը ների եւ մեր սուր փոխիով լծնի, որբիսի կարողանանք իրա վկաները լինել Երուսաղեմում» Ռեաստանում, Սամարիայում, Գալիլեայում եւ ամբողջ աշխարհում։ Ուրեմն Աստված, եզուམ་ա մեր միջոցով, մեր մեջ մնակվի եւ մեր միջոցով իր ճակավորությունը տարածի ամբողջ աշխարհի մեջ։ Լավ։ Մի հատված ունեմ կարդալու, բայց ոչ էլ մի բան եմ ուզում ձեզ հարցնել։ Եթե ին փոխարեն, ասել գար Հիսուսը կանգններ։ Ու դες մի բան ասեր, կանեիք։ Սին արդեն ասում է, չէ։ Ճիշտ է ասում։ Սիննա լեռան մոտ իրական ամբողջ բազմությունը ասեց, «Ինչfor ասում ա Տեր Աստվածը մեզ իրան անելու ենք։» Բացեք, կարդացեք, երբոր Մովսեսը բարձացավ լեռը, Աստված ասեց, «Օրենքը տամ։» «Կը պահե՞ք, ասին, ինչfor Տեր Աստվածը ասիկ անենք։» Ուղղորված դուս էին եկի հračները բանը տեսելի։ Հետո ինչ արեցին։ Հələ մովսեսը քիչած արդեն կուրք էին աշտում։ Բան չփոխվեց, جواب որդ։ Հիմա Հիսուսը, եթե ինք փոխարեն Հիսուսը գար ինձ ասեր նստին դելը տղա ջան։ Կայիններ իմ տեղը եւ ձեզ ինչ որ բաներ ասեր։ Կանեիք։ Լավ, մտներումը ասեք հա ենթադրենք։ Հա։ Հիմա կարդամ։ Իս Այո, եւ հիմա հիսքն եք իրազորությունը Մորիս եղբայր։ Բայց էի քարոզում։ Հիմա կարծում եմ, ոչ թե ես եմ ասում, այլ Հիսուսն է ասում։ Տեսնենք Հիսուսը ինչ է ասում։ Էսորվա նյութն է եկեցում։ Բայց ես ձեզ լսողներին ասում եմ, Հիսուսն է ասում։ Վարդանը չի ասում. ասում։ Հիսուսը ասում է՝ ես ձեզ, ձեզ լսողներին ասում եմ։ Սիրեցեք դեր ճշնամիներին։ Բարի քարեք, ձեզ աթոգներին։ Հիսուսն ասում, ես չեմ ասում։ Անելուենք։ Թե կենենք պայելու 50 տարի, 100 տարի, 38 տարի, ով որ մեզի ثارսը նայել։ Բա Հիսուսը ասում է. ներեցեք, բարիշեք, բարի քարեք։ Հիսուսն ասում, ժողովուրդ, օրտնեցեք ձեզ անիծողներին։ Եվ աղոթ քարեք նրանց համար, ովքեր ձեզ նեղություն են տալիս։ Դեռինչ չեմ կարծում, որ չվախենակ։ Կարծում եմ, մենակայն հատվածը, որ սկսենք այսօր wanie ցանել, սկսենք ներել մեզ ճարի կարաստներին եւ որտենք իրանք մեզ սրտի մեջ։ Այս վերջերս մինեղություն ունեցանք։ Եղբայրն էս մեկը իմանալով զանգել էր խոսում էինք։ Բան ասեց Վարդան. Մենք հաղթելու ենք Աստծո։ Ասի եղբայր, առանց չեմ տարել էլի, բայց եղբայրը որ ես քարոզնս ես կիմանամ մասին դեմ ասում։ Ասեցի, ես ինչ եղբայր։ Ջան, որտեւ իրան շատ եմ սիրում։ Դրա համար ասեցի, ես ինչ ջան։ Հաղթելա որնա, որ մեր ուզածը լինի, այդ բանը ուզածը չլինի, ասեցա, ասի չէ։ Մեն հախտել են գլնի որ ես այդ մարտու հանդեպ ապատելությունով չլցվեմ։ Այդ մարտու հանդեպ իմ սրտի մեջ բան չլինի։ Այս ես ժամանակ ես կհախտեմ։ Սատանան կբարտվի։ Ոչ թե իմ ուզածը եղավ, այդ վախտ ես կհախտեմ։ Աստված ուրիշ ձեւի ազնու որ մենք հախտենք։ Աստված ուզում է նեղությունների մեջ մենք մեր սրտը չքարանա։ Ատելությունով չլցվի մարտքանց հանդեպ։ Մարտ են էլի անհավատ են, բան են սատանայի ազդեցության տակ են, ես շատ գիտեմ ինչ։ Եվ եթե մենք սատան մեր մեջ կարողանա ապելություն, ուրեմն նախանց չարություն առաջացնի, մենք պարտված ենք, թե կս այդ մեր գործը հաջողությունով ավարտենք, բայց մենք արդեն պարտված ենք։ Մենք պետք է հartifactId Քրիստոսի ուզած ձևով։ Քրիստոսը ի՞նչ էր ասում։ Ես աշխարհին հախտեցի, խաչի վրա հախտել էր, բա ի՞նչ էր արել։ Հախտեց։ Ոչ մեկի handedly ապելությունով չլցվեց, դրա համար լիգը մարդ բրկվեցին։ Իրա խաչողներից էլ են բրկվողներ եղել։ Մենք պետքա Քրիստոսի ուզած ճեով հախտենք։ Մենք պետքա Քրիստոսի ուզած ճեով սիրտ ունենանք, Սուրբ Հոգով լեցուն զավակներ լինենք։ Ոչ թե աղվեսներով ու չգիտեմ ինչերով ես սրտի մեջ։ Ինչպես որ ուզում եք մարդիկ ծեսանեն նույնն էլ դուք արեք նրանց։ Քանի որ եթե դուք ձեր սիրողներին սիրեք, ինչ շնորհ կունենաք, որովհետև մեղավորներն են սիրուն իրենց սիրողների։ Եվ եթե բարի կանեք նրանց, որ ձեր ձեն բարի քանում, ի՞նչ գնահատական կունենanak, որովհետև մեգավորներն էլ նույնն են անում։ Եվ եթե փոխ եք տալիս նրանց ումից ետ արնելու հույս ունեք, ի՞նչ արժանից կունենanak, քանի որ մեգավորներն էլ մեգավորներին փոխ են տալիս, որ նույն ճ압ով ետ վերցնեն։ Բայց դուք սիրեցեք ձեր ճշնամիներին, եւ բարի կարեք ու փոխ տվեք ոչինչ չակնկալելով, եւ ձեր վարձքը շատ կլինի, եւ դուք բարձրանի worth-իներ կլինեք որովհետև նա բարի է ապերախտների եւ ճարերի հանդեպ։ Ուրեմն ողորմած եղեք, ինչպես ձեր հайնել ողորմած է։ Մի դատեք եւ չեք դատվի։ Մի դատապարտեք եւ չեք դատապարտվի։ Ներեցեք եւ պիտի ներվի ձեզ։ Շատ դժվար է։ Էսպես առաջի հայացքից երկինք մտնելը։ Հիսուսն էլ ասել չափ դժվարա մասնի ձև կա, որը շատ հեշտացնում է։ Ասա՝ մի դատեք եւ չեք դատի։ Եթե մենք ոչ մեկին չդատենք, դատաստանի օրը Աստված մեզ չի դատելու։ Իրա խոսքն է, որ ես չեմ ասում։ Մի հատ Սուրբ հայր կայր, կար, երեկ այդ մասին պատմեցի երիտասարդացին, այս պատ ուրիշ դպատմեցի, թե ինչ ողջամիտ եւ այսպես իմաստուն հայր էր եւ հայտնել իր իմաստությամբ։ Մարդիկ գնում էին խորհուրդներ էին հարցնում։ Եվ դատելու համար մի օր իրան հարցրեցին, ասին ոչ չդատես մարդը որ տենում ես մաղթ մեղք կա գործում։ Նա դու գիտես որ մեղք կա գործում։ Ասում ես որ տենում եմ մարդը մեղք կա գործում, իրանը հայրաագաֆոն էր, ագաֆոն կամ հայերեն աղաթոն են ասում ճիշտ երևի։ Ասում ես որ ես տեսնում եմ ինչ որ մեկին իմ եղբորը մեղք կործերից, ես ասում աղաթոն դու նույնը չանես։ Տարբերակա էլի, մեր հայրերի փորձից օգտվենք։ Երբ որ դու տեսնում ես Վարդանը մեղք կա գործում, Ասա դու նույնը չանես դու քեզ ասա ու չես դատում այսքան մեղքը ճանաչում ես որ մեղք է բայց մարդուն չես դատում Հիսուսն էլ ասում մի դատեք եւ չեք դատվի մի դատապարտեք եւ չեք դատապարտվի ներեցեք եւ պիտի ներվի ձես տվեք եւ կտրվի ձես մեծ çapով թխմված թափտրված հորդելով կլստեն ձեր գոքը որովհետեւ ինչ çapով որ չափեք նույն çapով կչափվի ձես Եվ նրանց մի առակ ասած, մի թե կարող է քույրը քույրին առաջնորդել, չէ որ երկուսն էլ փոսը կընկնեն։ Աշակերտն ավելին չէ իր wartsapetից, բայց կատարյալը նա է, ով իր wartsapetին կնմանվի։ Ինչու ես եղբորդ աչքի մեջի շուգը տեսնում, բայց քո աչքի մեջի գերանը չես նկատում։ Կամ ինչու ես կարող ես եղբորդ ասել, եղբայր, թող աչքիդ մեջի շուգը յանեմ, երբ քո աչքի մեջի գերանը չես տեսնում։ Տեղտavor նախ քու աչկից գերանը հանիր եւ հետո կարող ես սпас տեսնել ու հանել եղբորդ աչքի շուգը որովհետեւ բարի цаռը չար պատուղ չի տա եւ ոչել չար цаռը բարի պատուղ ամեն մի цаռ իր պատկից է ճանաչվում որովհետեւ փշերից ծուց չեն խաղում ոչել մորենուց խաղող բարի մարտը իշ սրտի բարի գանձերից բարիք եբ խեսնում իսկ չար մարտը Իս սրտի ճարգանցից ճարություն է բխեցնում։ Քանի որ սրտի ավելցուկից է խոսում Տերան։ Եվ ինչու եք ինձ տեր տեր կոչում ու չեք կատարում իմ ասասները։ Ինչու եք ինձ տեր տեր կոչում եւ չեք կատարում իմ ասասները։ Ամեն մարդ, ով ինձ է գալիս եւ իմ խոսքերը լսում եւ կատարում է դրանք, ցույց տամ ձեզ թեւում է նման։ Նա նման է իմ արդու։ Պարտուն շինելու համար հողը խորը փորել եւ հիմքը ճայրին վրա է հաստատել։ Եվ երբ թերեգները եկան, հոսանքը խիստ ուժնորեն հարվածում էր այդ տանը, չկարողացավ տապալել, որովհետեւ ճայրին վրա էր հիմնված։ Բայց նա որ լսում է եւ չի կատարում, նման է մի մարդու, որ իր տունը շինել էր հողի վրա, առանց հիմքի, որին երբ հոսանքը ուժնորեն խփեց, անմիջապես փլվեց եւ այդ տան կործանումը մեծ եղավ։ Եթե մենք լսում ենք Հիսուսի խոսքերը եւ չենք կատարում, կնշանվենք այդ անթամալույսների, մեր կործանումը մեզ կլինի։ Բայց եթե լսենք եւ կատարենք, ոչ մի փորձանք, ոչ մի նեղություն, ոչ մի սատանա, ոչ մի դժբախտություն չի կարա մեզ հիմքից հեռացնել Հիսուս Քրիստոսից մեր Տերաստծուց։ Թող Տերը բոլորիս ողորմա։ Այսօր եթե լսում ենք նրա ձայնը, մեր սրտերը չխստացնենք, ապա կատարենք Եվ ոստված մեր մեջ եւ մեր միջոցով իր աթակավորությունը կտարածի, թող փառավորվի ամենասուրբ երորդությունը, հայրը, որդին եւ սուրբ ոգին։ Ամեն։